Այս հոլովակում կխոսենք աշխարհայացքի և աշխարհընկալման մասին։ Մեր աշխարհը, որտեղ մենք հիմա ապրում ենք, մարդկանց թշնամանքի և բռնության աշխարհ է։ Մարդկանց դաստիարակում են այնպես, որ բացասական զգացմունքները մարդկանց միջև հաղորդակցման անհրաժեշտ տարր են։ Այսինքն մարդուն դաստիարակում են վախի, ինքնավստահության բացակայության մեջ։ Մեծ թվով բացասական հույզերը անպայման առկա է մարդկանց շփման միջև։ Ինչու է այդպես։ Մարդը կազմված է այնպես, որ երբ նա գտնվում է բացասական հույզերի մեջ, նրա հետ կարելի է անել ամեն ինչ։ Այդ վիճակում մարդը չի կարող արարել, և նա ոչինչ է։ Մարդու այս հատկությունը օգտագործվում է, որպեսզի կառավարել նրան։ Եվ մարդկանց հատուկ դաստիարակում են այնպես, որ նրանց հեշտ լինի կառավարել։ Սա է մեր հասարակության հատկությունը, որտեղ մենք ապրում ենք։ Դա պետք է շատ լավ հասկանալ, եթե ցանկանում ենք, որ մեր կյանքը դրական լինի, որպեսզի այն ստեղծագործ լինի, որպեսզի կյանքում շատ բանի կարողանանք հասնել, մենք պետք է խուսափենք այդ բացասական հուզական վիճակներից։ Մարդը կազմված է այնպես, որ հուզական վիճակների քանակը, որի մեջ նա կարող է հայտնվել, հստակ հայտնի է։ Հայտնի է, քանի որ ժամանակին մասսայական գիտելիքների համակարգում որոշ մարդիկ ստիպված էին բացել և ուսումնասիրել հոգու բոլոր վիճակները, քանի որ ժամանակակից հոգեբանությունը դրանով չի հետաքրքրվում։ Չի հետաքրքրվում, քանի որ եթե սկսեն լրջորեն ուսումնասիրել մարդու հոգին և ամեն ինչ այնտեղ իրենց տեղը տեղադրեն, շատ արագ կպարզվի, որ աշխարհը հիմնականում ղեկավարում են առավել անբարոյական մարդիկ։ Ուստի հոգեբանությունը ամեն կերպ փորձում է խուսափել հոգու մասին գիտելիքներից։ Գիտության մեջ հստակ պատկերացում չկա, թե ինչ զգացմունքներ են լինում, որքան են և ինչ բնավորության գծեր կան։ Պարզվել է, որ հոգին ոչ միայն արտահայտում է զգացմունքներ, հոգին նաև մարդու էներգիայի աղբյուրն է։ Նա էներգիայի միակ աղբյուրը չէ։ Մարդը էլի ունի էներգիայի աղբյուր, որը մենք կոչում ենք հայր, և աղբյուր, որը մենք կոչում ենք մայր։ Այսինքն հայրը արևն է, մայրը երկիրը։ Իրականում երկրի մեջ կա երկրորդ արևը։ Այս երկու արևների միջև անընդհատ էներգիայի փոխանակում է տեղի ունենում, և այս էներգիայի փոխանակումը գնում է յուրաքանչյուր անձի միջով։ Մարդիկ, ովքեր ապրում են երկրի վրա, նրանք նույնական չեն։ Կան մարդիկ լուսավոր մարմիններով և կան մարդիկ առանց այդ մարմինների, կարելի է ասել, որ դա պարզապես մեքենաներ են։ Նրանք շատ ավելի քիչ հնարավորություններ ունեն և նրանք, եթե այդպես կարելի է ասել, Արարչի զավակները չեն։ Եթե մենք սկսենք կարդալ Աստվածաշունչը, հենց առաջին էջերում ստանում ենք հսկայական տեղեկատվություն այն մասին, թե ինչպես է կառուցվել աշխարհը։ Այստեղ ասվում է, որ առաջին 6 օրերին Արարիչը ստեղծեց երկինքն ու երկիրը, ստեղծեց մարդուն, տղամարդ և կին, իր պատկերով և նմանությամբ։ Նա ստեղծել է նրանց որպես իր երեխաներին, ինչպես նաև իրավունքի լիակատար ազատության։ Եվ այն աշխարհը, որ նա ստեղծել է, նրան շատ դուր եկավ, և նա 7-րդ օրը գնաց հանգստանալու։ Ահա այն օրը, երբ նա գնաց հանգստանալու, այդ օրը ստեղծվեցին Ադամն ու Եվան։ Այսինքն նրանց չի ստեղծել Արարիչը։ Ով է նրանց ստեղծել, ոչինչ չի ասվում, այնպես որ շատերը կարծում են, որ նրանց ստեղծել է Արարիչը։ Կասկածներ կա, որ նրանց արդեն ստեղծել են այն ուժերը, որոնք փաստացի զավթիչներ են երկրի վրա։ Կարելի է ասել, որ դա օտար բանականություն է։ Եթե մենք նայում ենք, թե ինչ է կատարվում երկրի վրա, ապա կհամոզվենք, որ Տերը չի կարող ոչնչացնել իր տունը, իսկ գործնականում ժամանակակից հասարակությունը ոչնչացնում է երկիրը։
Արդեն իսկ երկրի ջերմային մեխանիզմների հավասարակշռությունը խախտված է և ըստ էության աշխարհը գնում է աղետի։ Չկան այնպիսի ուժեր, որոնք իրականում փորձեն դա կանխել։ Այն կազմակերպությունները, որոնք գոյություն ունեն, ինչպիսին է Greenpeace-ը, իրականում արդյունավետ կազմակերպություն է, որը լիովին հակառակ նպատակներ է դնում։ Նրանք նպատակներ են դնում, որպեսզի մարդիկ, ովքեր ցանկանում են կարգուկանոն հաստատել, որպեսզի նրանք չկարողանան դա անել։ Մարդիկ գալիս են այդ կազմակերպությունները, իսկ այնտեղ մարդիկ զբաղվում են բոլորովին այլ գործերով։ Եվ աշխարհում ամեն ինչ այնպես է կազմակերպված, որ շատ դժվար է իրականում դադարեցնել գոյություն ունեցող բացասական գործընթացները։ Քիչ է գաղափար ունենալը, պետք է իրականում շատ լավ կազմակերպություն ունենալ, իսկ դա չկա։ Կան բարի կամքի մարդիկ, ովքեր հասկանում են, թե ինչ է կատարվում։ Միակ բանը, որ նրանք կարող են անել և ժամանակին արել են, խաղաղության շարժումն է։ Ներկա պահին այդ շարժման արդյունքները գրեթե չկան։ Այն դրական գործընթացները, որոնք տեղի են ունենում երկրի վրա, նրանք արդեն տեղի են ունենում ըստ էության արդեն աստվածային մակարդակով, այլ ոչ թե մարդկային մակարդակով։ Մենք պետք է հասկանանք, որ այն, ինչ տեղի է ունենում երկրի վրա, դա նկարներից մեկն է աստվածների պայքարի կամ աստվածների պատերազմի։ Եվ մարդիկ պետք է ընտրեն, ում կողմն են՝ բարիի թե չարի, լավի թե վատի, ճշտի և սուտի։ Եվ այսօր մենք տեսնում ենք, թե ինչպես են մարդիկ մերկացնում իրենց դեմքերը, թե ինչպես են նրանք մերկացնում իրենց հոգիները։ Ինչ է մեր մոլորակը։ Տիեզերքում, եթե կարելի է ասել, մոլորակը այն վայրն է, որտեղ յուրաքանչյուրը կարող է մաքրվել։ Այսինքն կար մարդու մաքրման մեխանիզմ, և այդ մեխանիզմը կայանում էր նրանում, որ ամբողջ աշխարհը կազմված էր դժոխքից և դրախտից։ Դրախտում մարդը գտնվում էր, իսկ դժոխքում գտնվում էր մաքրման մեխանիզմը այն նեգատիվից, որը մարդը իր հետ բերում էր երկիր, և այդ նեգատիվը վերածվում էր հիմնական ռեսուրսի, այսինքն լույսի։ Եվ ահա դրանով էր զբաղվում դժոխքը։ Եթե մենք հույզերը վերցնում ենք որպես ստեղծագործական հիմնական մեխանիզմներ, ապա դրանք կարելի է հստակ բաժանել երկու մասի՝ կործանարար և ստեղծագործ։ Դժոխքում այն կործանարար զգացմունքները, որոնք այնտեղ օգտագործվում են աշխատանքի համար, դրանք հիմնական են։ Այսինքն դժոխքում աշխատող են բացասական զգացմունքները, իսկ մեր աշխարհում, այսինքն դրախտում, որտեղ մենք պետք է ապրենք, աշխատող են դրական զգացմունքները, որոնք օգտագործվում են ստեղծագործ աշխատանքի համար։ Այն պատնեշը, որը անջատում էր դժոխքը դրախտից, ոչնչացվել է, և դևերը, որոնք դժոխքի աշխատողներն էին, նրանք բոլորը եկան այստեղ դրախտ։ Դա արվել է այլմոլորակայինների, այսինքն օտար բանականության կողմից, որպեսզի չար ուժերը կարողանան կազմել մարդկանց կառավարելու ինչ-որ մակարդակ։ Մարդկանց կառավարելու մակարդակները մի քանիսն են։ Կային աստվածներ, ովքեր ստեղծել են այս թշնամանքի և բռնության աշխարհը։ Նրանք այժմ չկան, նրանք հեռացվել են Արարչի կողմից, բայց դևերը դեռ այստեղ են և չեն փախչում դժոխք։ Երբ նրանք փախչեն դժոխք, մարդկանց մի մասը պարզապես կմահանա, քանի որ կան մարդիկ, ովքեր ամբողջությամբ ղեկավարվում են դևերի կողմից։ Նրանք պարզապես չեն դիմանա։ Կան դևեր, կան որոշակի էություններ աստրալ պլանի։ Բացի այդ, կան նաև այսպես կոչված մոգեր։ Մոգերը մարդկությունը ղեկավարելու օղակներից մեկն են։ Ամբողջ աշխարհը, որ այժմ կառուցվել է երկրի վրա, այն հիմնված է մոգության և կախարդության վրա։ Կախարդությունը մոգությունից տարբերվում է միայն նրանով, որ կախարդությունում օգտագործվում են ինչ-որ նյութական առարկաներ, որպեսզի իրականացնեն
մարդու կառավարման գործողություն։ Եթե մենք խոսենք Սուրբ Հոգու մասին, ապա ինչ է Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին հավասարակշռություն է, լարվածության բացակայություն է, ներդաշնակություն է մարդու մեջ։ Մեծ նշանակություն ունի մարդու համար լարվածությունից ազատվելը։ Հիմնական էներգիան մենք կորցնում ենք, երբ հոգին լարված է։ Մենք պարզեցինք, որ Սուրբ Հոգին դա հավասարակշռություն է, լարվածության բացակայություն է և ներդաշնակություն է։ Եթե մենք դա հասկանում ենք, ապա մենք ձգտում ենք, որպեսզի միկրոսոցիումը, որը մեր շուրջը գոյություն ունի, որպեսզի այնտեղ հանգիստ լինի, որ այնտեղ լարվածություն չլինի։ Լարման ստեղծումը մարդկային էներգիան դուրս մղելու գործիքներից մեկն է, և դա անում են ըստ էության դևերը և այն էակները, որոնք նստում են մարդու վրա և ղեկավարում են մարդուն։ Նրանք առաջացնում են մարդու մոտ բացասական զգացմունքներ և բացասական բնավորության հատկանիշներ։ Ինչ է իրենից ներկայացնում մարդը։ Մարդը կազմված է 3 հիմնական մասերից։ Դա ոգին է, դա հոգին է և մարմինն է։ Երբ մենք ասում ենք մարմին, ապա մենք նկատի ունենք միշտ ֆիզիկական մարմինը, բայց իրականում մարմինները շատ են։ Նրանք բոլորն էլ տարբերվում են նրանով, որ նրանք գործում են տարբեր հաճախականությունների տիրույթում։ Այսինքն, դա նման է ռադիոընդունիչի։ Ինչ հաճախականություններ են դրանք և ինչով են նրանք զբաղվում։ Յուրաքանչյուր մարդ մի մասն է ավելի բարդ մեխանիզմի, որը կոչվում է տիեզերք։ Ինչպես բջիջը ամբողջությամբ կախված է մարմնից, ճիշտ այդպես էլ մենք ենք ամբողջությամբ կախված նրանից, թե ինչ է կատարվում տիեզերքում։ Եվ ահա բոլոր այլանդակությունները, որը գոյություն ունի երկրի վրա, և այն, ինչ այժմ վերացվում է ամենաբարձրյալի կողմից, դա ըստ էության վերաբերվում է ոչ միայն երկրին, այլև ամբողջ տիեզերքին։ Երկրի վրա տեղի է ունենում հիմնական իրադարձությունները։ Երկիրը տիեզերքում գրավում է հատուկ դիրք։ Այն մաքրման վայր է, այսինքն դա շատ կարևոր տարր է մարդու կյանքում։ Ո՞րն է կյանքի իմաստը։ Ո՞րն է մարդու նպատակը։ Մարդու նպատակը ուսուցումն է, այսինքն յուրաքանչյուրը ի վերջո պետք է դառնա Աստված։ Եթե մենք խոսում ենք այն մասին, թե ինչ է Աստվածը, միակ բանը, որ մենք գիտենք Աստծո մասին, այն է, որ նա ղեկավարում է։ Մենք գիտենք, որ կան շատ տարբեր կառավարման մակարդակներ։ Ըստ այդմ, յուրաքանչյուր մակարդակում կա իր Աստվածը։ Ուրեմն կա ինչ-որ բարձրյալ Աստված և կան տարբեր այլ կարգի աստվածներ։ Ինչ պետք է անի մարդը առաջին հերթին։ Մարդը պետք է սովորի կառավարել։ Եվ ահա կառավարման այս խնդիրը նախ և առաջ սկսում է նրանից, որ մարդը պետք է սովորի ինքնակառավարմանը։ Պետք է սովորել կառավարել ինքներդ ձեզ։ Ինչու՞մն է կայանում ինքնակառավարումը։ Դա այն է, երբ ինչքան փորձեն ձեզ դուրս բերել հավասարակշռությունից, դա նրանց մոտ չհաջողվի։ Կարո՞ղ եք։ Ճիշտ է, միշտ չէ, որ հաջողվում է։ Եվ բոլորի մոտ այդպես է։ Այսինքն կան ինքնակառավարման մակարդակներ, որի վրա դուք չեք տիրապետում ձեզ, և կան այնպիսի ինքնակառավարման մակարդակներ, երբ դուք տիրապետում եք ինքներդ ձեզ։ Եվ քանի դեռ դուք չեք դարձել Աստված, ձեզ միշտ փորձելու են ջղայնացնել և սովորեցնել ձեզ, որ դուք բոլոր պայմաններում պահեք ձեր հավասարակշռությունը։ Դրա համար էլ այդ սովորեցնելու մեխանիզմին պետք է հանգիստ վերաբերվել։ Դադարեք ընդհանրապես ջղայնանալ, դադարեք բռնկվել, կամ ամեն դեպքում փորձեք դա անել։ Երբեմն նույնիսկ պետք է հասկանալ, որ այն մարդը, ով ձեզ ջղայնացնում է, կարող է նա ձեզ հետ դա անելու անձնական պատճառներ չունի։ Նրան պարզապես դրել են որպես ուսուցիչ, որ նա ձեզ ջղայնացնի։ Եթե դուք սովորեք այս մակարդակում կառավարել ինքներդ ձեզ,
Ինչ են անում ձեր հետ։ Բարձրացնում են պատասխանատվությունը, բարձրացնում են խնդիրը։ Դուք բարձրացրեցիք ձեր ինքնակառավարման մակարդակը և նոր մակարդակում ձեզ նորից կփորձեն ջղայնացնել։ Այս ամենը անում են ուսուցիչները։ Իսկ ովքեր են լավագույն ուսուցիչները։ Դրանք երեխաներն են, ծնողներն են և մարդիկ, ովքեր շրջապատում են ձեզ։ Ինչպես է կառուցված հոգևոր աշխարհը։ Պատկերացրեք 3 կոորդինատներ՝ երկարություն, լայնություն, բարձրություն։ Եվ կա ժամանակ, դա 4-րդ կոորդինատն է։ Եվ կա ևս մեկ պարամետր, որը կարելի է անվանել հոգևորականություն, կամ այլ ձև ասած, ինքնակառավարում։ Այսինքն, ցանկացած կենդանի համակարգ ունի ինքնակառավարման ինչ-որ մակարդակ։ Այսօրվա համաշխարհային համակարգը մարդուն հատուկ պահում է այնպիսի վիճակում, որ նրա գիտակցությունը լինի մակաբուծական և որպեսզի նա իր շուրջը չկարանա որևէ բան ստեղծել։ Ինչպես է դա արվում։ Դուք հավանաբար գիտեք, որ մարդու շուրջը, բացի ֆիզիկական մարմնից, կան նուրբ մարմիններ։ Կան մարդիկ, ովքեր տեսնում են այդ նուրբ մարմինները, և նրանք կարող են ասել, թե ինչքան է մարդու մոտ այդ մարմինների տրամագիծը։ Ստացվում է, որ մարդը կարող է ստեղծել սոցիում, այսինքն կենդանի օրգանիզմ, միայն իր աստրալ մարմնի տրամագծի սահմաններում։ Այսինքն, աուրայի սահմաններում մարդը կարող է ազդել մեկ այլ անձի վրա։ Այսինքն, երբ դուք գտնվում եք ամբոխի մեջ, նույնիսկ փոքր աուրայի դեպքում, նրանք միավորվում են և միևնույն ժամանակ տեղի է ունենում գործընթացներ, երբ մարդը այլևս չի կարող կառավարել ինքն իրեն, և նրան ղեկավարում է այն կոլեկտիվ ոգին, որը ձևավորվում է ամբոխից։ Հետևաբար, որպեսզի կառուցել մեկ այլ աշխարհ, դրա համար անհրաժեշտ է ունենալ մեծ աուրա։ Մեծ աուրայի դեպքում դուք կարող եք ստեղծել ստեղծագործ սոցիում ձեր շուրջը։ Իսկ ավելի մեծ աուրա ունենալու համար պետք է ունենալ բարձր հոգևոր աճի մակարդակ։ Հոգևոր աճը բաղկացած է 3 կատեգորիայից։ Առաջի կատեգորիան բարոյականությունն է, այսինքն բնավորության դրական հատկություններ։ Երկրորդ կատեգորիան իմաստությունն է, այսինքն գիտելիքներ, որոնք կօգնեն բոլոր կյանքի իրավիճակներին ճիշտ արձագանքել։ Եվ երրորդ կատեգորիան ուժն է, այսինքն զբաղվել ֆիզկուլտուրայով կամ սպորտով։ Կամ ինչպես ասում են, առողջ մարմնում, առողջ ոգի։ Здоровым теле, здоровый дух։ Կամ ուրիշ ձև ասած, մենք պետք է ունենանք նվազագույն բացասական բնավորության գծեր և որոշակի քանակությամբ դրական հատկություններ։ Եթե մենք ուզում ենք ինչ-որ բան չափել հոգևոր աշխարհում, ապա մենք պետք է սահմանենք չափման միավորներ, այնպես որ դա հասկանալի լինի։ Ահա արվեց նույնը, ինչ ջերմաստիճանի չափման ժամանակ, և ինչպես կազմակերպվեց Ցելսիուսի սանդղակը։ Վերցրեցին ջրի վարքագծի մի հստակ կետ և ջրի վարքագծի մեկ այլ կետ, այսինքն մեկ վիճակից մյուսը անցնելու 2 տարբեր կետեր։ Մեկը կոչվեց 100 աստիճան, մյուսը կոչվեց 0, և այդ հատվածը բաժանվեց 100 մասի։ Նույն բանը արեցին նաև հոգևոր աշխարհի հետ։ Նույնպես վերցրեցին 2 կետ։ Առաջին կետը դա այն է, որտեղ կյանքը բացակայում է, այսինքն դա քաոսն է, որտեղ ցանկացած կյանք դադարում է, սա 0-ն է։ Եվ մյուս կետը այն է, որտեղ դժոխքը ավարտվում է և սկսում է դրախտը, այսինքն որտեղ գիտակցությունը դադարում է լինել մակաբուծական և դառնում է ստեղծագործ։ Այնտեղ ստեղծվել է ներդաշնակության 10 մակարդակ, և պարզվեց, որ ներդաշնակության առաջին 10 մակարդակները դժոխքն են, իսկ հետո արդեն դրախտ է։ Ներդաշնակության յուրաքանչյուր մակարդակ
տարբերվում է նախորդից նրանով, որ այնտեղ սերը 10 անգամ ավելի է։ Ստացվում է, որ ամբողջ դժոխքը ծածկված է 0-ից, որտեղ չկա սեր, մինչև 10-10-րդ աստիճանի։ Բայց դա դեռ մակաբուծական գիտակցությունն է։ Սա դեռ այն մակարդակն է, երբ մարդը ոչինչ չի կարող անել, այսինքն նա անզոր է։ Եվ միայն այն ժամանակ, երբ նա հասնում է 12-15-րդ ներդաշնակության մակարդակի, ապա նա ունենում է այնպիսի աուրա, որ նա կարող է ստեղծել սոցիում։ Սա այն սահմանն է, որը գոյություն ունի նրանց համար, ովքեր ցանկանում են մտնել նոր աշխարհ։ Մենք պարզել ենք, որ հին աշխարհին զուգահեռ առաջին նախաձեռնությամբ կառուցվում է նոր աշխարհ։ Նոր աշխարհը կառուցվում է սիրո հիման վրա։ Նոր աշխարհում կլինի մեկ պատվիրան, դա սերն է։ Արդեն սկսվել են այդ գործընթացները, և մարդիկ պետք է որոշեն, ինչ են ընտրում համաձայն ազատ կամքի դրսևորման՝ սուտը թե ճիշտը, լավը թե վատը, բարին թե չարը։ Մարդիկ որոշում են մահանալ հին աշխարհի հետ միասին, թե կառուցել և երջանիկ ապրել նոր ստեղծագործ աշխարհում։